În varivețin, Brazilia i-a iot temi surp că vor ca rașnortanist mai regegețum, surpiev anmah batareac matuces tema ca la rașnort narec episcopos berberianem. Catarves girorhneat car, chihișatac hortanangetum mertiroci Iisus Hristos i măcărtuțean. Serpazan hor ornuțeam hașcavorii de restanțneț haica cambare gorsacan în tanur miuțean Brazilia i masnaciuina haga, Rafael Baluchianem. Serpazan hairnir arașnortuțean tarinerin aracinan cam taricov ierita sartanzer între el hașcavor linelu hamar. Gostaria de agradece o convite. Uzumem șnorakalutyun haytnel mer temi arashnort Narek Sarpazanin, inz ais patvin arjanatsnelu hamar. Grel ais khacha zerkheris vra shat karevor e yev yes inz hokhepes norokvats em zgum. Linelov havatari marakhelakan mer surp yekegetsun, misht janatsel em yekegetsu kokhkin linel. Hayanapast gortsunayutyun zavalel mer hamayinki mech yev ais tari stantsnelov naev haykakan baregortsakan entanur miutyan nakhagahi pashtona. Եկեղեցու հետ համագործակցությամբ էլ ավելի շատ ծրագրեր պետք է իրականացնենք։ Կցանկանամ օրինակ լինել մեր հայ երիտասարդներին, որ ավելի մոտենան եկեղեցուն, որովհետև եկեղեցու դերը Սփյուռքի մեջ մեծ է։ Աստվածային է նրա ամեն մի քայլը մեր կյանքում, մեր հոգում և սրտում։ Սրբազան հայրը մեծ կարևորություն է տալիս Բրազիլիայում հայկական կազմակերպությունների հետ համագործակցությանը։ Եկեղեցին քաջալերում և նպաստում է, որ կյանքի կոչվեն հայապահպան ծրագրերը։ Նարեկ Սրբազանը հավատացյալներին ուղված իր քարոզում խոսեց Արցախի վիճակի մասին։ Բոլորին խնդրեց աղոթել շրջափակված մեր հայրենակիցների համար։ Աղոթենք, որ նոր տարին նոր հույսերի և իղձերի իրականացման տարի լինի բոլորիս համար։ Հիսուս Քրիստոսի լույսը վերանորոգի մեր հոգիներն ու սրտերը, վերափոխի մեր մտածելակերպը, բարելավի մեր ապրելակերպը, որպեսզի այդ լույսի թափանցումով անդրադառնանք մեր սխալներին և սրբագրենք դրանք, քանի որ տիրոջ առաջ բոլորս էլ մեղանչական ենք և կարիք ունենք վերածնվելու ու նորոգվելու Քրիստոսով, նշեց Սրբազանը։ Այսօր մեր սուրբ եկեղեցու խորաններեն հնչող Փարի ավետիսը գտակե բոլորիս դուներու թուրերը, գլեցնե բոլորիս հոգիները աստվածային ներկայությամբ, և հույս ունիմ, որ այս ավետիսը մշտամնա գերբով խաղություն կբարգևե, մանավանդ մեր հայրենիքին, անփոփոխ խաղություն, որովհետև բավական է, որ այսքան հոգս ու ցավ գրենք և մանավանդ զավակներ գործընցնենք։ Թող Քրիստոսի սուրբ ծննդյան խորհուրդը խոսի մեր մեջ, ավելի զորանանք, ավելի սիրենք և բահբանենք մեր սուրբ եկեղեցին և մեր սուրբ հայրենիքը։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ 2023 թվականին Բրազիլիայի հայոց թեմը նշելու է իր կազմավորման 40-ամյակը։ 40 տարի առաջ Վազգեն Առաջինի կոնդակով է ստեղծվել Բրազիլիայի հայոց թեմը, իսկ մինչ այդ եղել է հարավային Ամերիկայի հայրապետական պատվիրակության կազմում։ Սրբազանը ներկայացրեց, թե 40-ամյակին նվիրված ինչ ծրագրեր են պատրաստվում իրագործել։ Պատարակի ավարտին հավատացյալ ժողովրդին բաժանվեց խաչով և սրբալույս միռունով օրհնված ջուրը։ Սուսանա Պետրոսյան, Արամայիս Սարգսակ Սողբաթյան, Եկեղեցական կյանք։